Վաղարավոտից Գյումրու հանրակրթական դպրոցների աշակերտները դուրս են եկել բողոքի ցույցի։ Նրանք նախ հավաքվել են Վարդանանց հրապարակում, այնուհետ շարժվել դեպի Շիրակի մարզպետարան։ Այստեղ երթի մասնակիցների հետ խոսել է Շիրակի մարզպետ Արտուր Խաչատրյանը, որից հետո դպրոցականներն ու ցույցին միացած ուսանողները միացեք եւ այլ կոչերով կրկին հասել են Վարդանանց հրապարակ, որտեղ ցուցարարների հետ հանդիպել է Գյումրի համայնքի ղեկավար Սամվել Բալասանյանը։